Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը շրջաբերական գրություն է ուղարկել Հայաստանի Հանրապետության մարզպետներին և Երևանի քաղաքապետին, որում նշում է, որ նախարարությունը չի առարկում, որ գարնանային արձակուրդները անհրաժեշտության դեպքում միացվեն ձմեռային արձակուրդներին, կապված դպրոցներում ջեռուցումն ապահովելու խնդրի հետ։ Լոռու մարզում ձմեռային արձակուրդները գարնանայինի հաշվին չեն երկարաձգվելու, քանի որ մարզի քաղաքային և գյուղական դպրոցները ջեռուցման խնդիր չունեն։ Ավելին, դպրոցներում արդեն սկսվել է կրթական երկրորդ կիսամյակը։ Մեր մարզի բոլոր հանրակրթական դպրոցներում, ոչ միայն հանրակրթական դպրոցներում, միջին մասնագիտական ուսումնական հաստատությունները, բուհերը իրենց ժամանակացույցով ուսումնական պարապմունքները կազմակերպում են և նրանց մոտ էլ որևէ խնդիր չի առաջացել։ Երկրորդ կիսամյակի առաջին օրը դպրոցներում արձակուրդային դրամադրությամբ բացակա աշակերտներ եղել են, սակայն մեր նկարահանման պահին դասերից բացակա էին միայն վատառողջները։ Աշակերտների թիվը առաջ մի քիչ էր, քանի որ հայտարարված էր հեռուստացույցով, որ Երևանում կան դպրոցներ, որոնք հետաձգվում են արձակուրդները, իսկ մեզ մոտ հաջորդ օրը արդեն բոլորը եկան երեխաները։ Լոռու մարզի գյուղական համայնքներում այսօր կան ընդամենը 21 դպրոց, որոնք ջեռուցվում են փայտե վառարաններով։ Մնացած բոլոր համայնքներում դպրոցները ապահովված են էներգագիրներով։ Ըստ Լոռու մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Մինա Սայադյանի, մինչև այսօր ոչ մի դպրոց չի դժգոհել ցուրտ դասասենյակներից։ Ոչ մի դպրոցից մենք ուսումնական պարապմունքների հետ կապված որևէ առանձնանք չենք ստացել, այսինքն պարապմունքները իրենց բնականոն հունով ընդանում են, և չեմ կասկածում, որ առաջիկայում նույնպես այդպես է լինելու։ Հաշվի առնելով Լոռու մարզի ներկայիս բարենպաստ եղանակային պայմանները, նախատեսված է, որ մարզի դպրոցներում կլինի նաև գարնանային արձակուրդ։ Առաջին դասանցիների համար այն կսկսվի մարտի 19-ից մինչև ապրիլի 1-ը, երկրորդ և բարձր դասանցիների համար մարտի 19-ից մարտի 25-ը ներառյալ։ Գևորգ Դերցյան, Արտակ Բրուտյան, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն, Լուրեր։